Բարև հարցնյալ շնորհակալություն մեր համաձայնեցի կայսրեցին, քանի հարցեր ունենք, այսպես, բայց սկսեմ վերջի դատանի որոշման Պաշտոնյանը 3 ազատ արձակվեց, մի փոքր լուսեր ասում են խավարուսա, ինչո՞ւ ձեր կարծիքը։ Գիտեք, անընդհատ չես կարող շինծու քրեական գործերով, այսպես տարիներով մարդուն պահես անազատության մեջ կամ ամիսներով։ Ամեն մի ստի վերջ անպայման գալու է ու կարծում եմ հերթական փուչի կտրակեց։ Այս իշխանությունը բազմից ապացուցել է, որ իր քաղաքական ընդդիմախոսներին, հայրենիքի համար պայքարած անհատներին, կազմակերպություններին, ուրեմն ամեն գնով ինքը ուզում է զրկել ազատությունից, ու հերթական անգամ մենք տեսանք, որ այս կեղծ հերթական շինծու գործը ուրեմն տրակեց։ Նիկոլ Փաշինյանը օրերս ծավալի մասուրի սոցհանդեսի եկավ, եւս մի քանի շեշտադրումներ, ինչ կարող ասացնենք այս ասոցիացիայի եթերի եւ ինչի հանդիպեց Ալիևի հայտարարությունը, դրական ազդակներ է տեսնում Ալիևը այսպես համեցեք։ Իհարկե Ալիևը դրական ազդակներ կտեսնի, որովհետև ոչ Ալիևը, ոչ էլ որևէ ադրբեջանցի պաշտոնյա երբևէ չէր կարող նույնիսկ երազել, որ կլինի Հայաստանի մի այնել ղեկավար, որը ուրեմն ադրբեջանական թեզերը, ադրբեջանական շահերը այսպես մոլերանտ կերպով առաջ կտանի։ Տեսեք, ինչ էր ասում Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնողը։ Նստած ամեն կերպ ստով ամբարո ուրեմն կերպով ժողովրդին ուզում էր համոզել, որ Ղարաբաղը ուրեմն երբեք չի եղել, հույս չկա, որ կլինի, նախկինում էլ հույս չի եղել, որ լինելու է անկախ կամ Հայաստանի մաս։ Այսինքն բանակցության ողջ պատմությունը ամբարո կերպով խեղաթյուրելով տարածում էր պարտվողական տրամադրություններ, փորձում էր ամբողջ մեղքը իր պարտության բարդել նախկին իշխանությունների ժամանակ եւ այսպես շարունակ։ Ինչ էր ասում, ասում էր, դե ասենք ով ասել, որ չգիտեմ, այս ուրեմն միայն Արցախը միայն ուրեմն հայերին ա պատկանում, իսկ ով ասում, որ այնտեղ միայն հայեր են ապրել, հետո ինչ որ միայն հայեր չեն ապրել։ Այսինքն, գիտեք, վերսնում ասում է, որ միշտ բանակցվել է, որ փաստացի դա էր, չէ՞, ասում, որ Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում, նման բան չի եղել։ Բանակցության տարբեր ուրեմն փաստաթղթեր եղել են կան մամուլում, գաղտնազերծվել են, ու ցանկացած մեկը կարող է ուրեմն գտնել այդ փաստաթղթերը, որը հրապարակվել է մամուլում, եւ այնտեղ հստակ կտեսնի, որ ուրեմն նման խնդիր չի եղել։ Այսինքն, եթե նույնիսկ խոսում ենք տարածքների այդ ազատագրված որոշակի տարածքների զիջման մասին, դրա դիմաց մենք ստացել ենք Արցախի համար որոշակի կարգավիճակ։ Այսինքն, այնպես չի եղել, որ հենց այնպես, ինչպես ինքն է փորձում ասել, թե զիջենք հողերը, որ խաղաղություն ստանանք, մեղադրում է Ռոբերտ Քոչյանին, Սերժ Սարգսյանին, թե նրանք ուրեմն ժամանակին բանակցել են, որպեսի զիջեն այդ ազատագրված տարածքները, որպեսի պատերազմ չլինի։ Նման բան երբեք չի եղել, սա իմ ձևակերպումը չէ, սա փաստաթղթերով, փաստերով ուրեմն կա, յուրաքանչյուրը կրկնում եմ կարող է ծանոթանալ բանակցային գործընթացին և կտեսնի, որ նման բան ուրեմն գոյություն չունի։ Սա կեղծիք է։ Սա կեղծիք է, իսկ այդ կեղծիքի նպատակը շատ պարզ է, նա փորձում է ուրեմն ամեն գնով ազատվել Արցախի հարցից, նույնիսկ Արցախը թողելով Ադրբեջանի կազմում, սա է Նիկոլի նպատակը, միայն թե այս խնդիրը փակվի, Թուրքիայի հետ սկսի որոշակի հարաբերություններ կառուցել և դրանով պահել ուրեմն սեփական իշխանությունը։ Գիտեք, շատ վտանգավոր ու շատ անընդունելի ուրեմն թեզեր նա այդ հարցազրույցի ընթացքում առաջ տարավ, իսկ սա ուրեմն լուրջ խաղաթուղթ է դառնալու ադրբեջանական իշխանությունների ձեռքում, նրանք
մատնացույց են անելու Նիկոլի հայտարարությունները եւ եւ միջազգային հանրությանը իհարկե Ալիևը բա պետք է ասի դրական, բա իրենց համար իրականում դրական ազդակներ են։ Մենք հիմա չենք կարող ասել, այ չգիտեմ, Ալիևը մտածում է, որ իրենց համար դա վատ է, բայց ասում է դրական, դրական է, բա ի՞նչ է։ Այ հիմա եթե նույն կեցվածքը ընդունի նույն Ալիև ադրբեջանական իշխանությունները, չէ, այսինքն իրենք ասեն, օրինակ, բան Արցախը պետք է լինի Հայաստանի կազմում, Արցախը երբեք չի եղել ադրբեջանական, բայց մենք պետք է ասենք դրական ազդակները, ճիշտ է, ճիշտ է։ Հետևաբար հիմա ասել, որ Ալիևը ասում է դրական, դրական է, ասում է դրական, իրենց համար դրական է, մեզ համար կործանարար է, մեզ համար խիստ բացասական է։ Շատ վտանգավոր հայտարարություններ, դրա զուգահեռ Արցախյան Արցախի մասով հնչեցրած այդ թեզերի զուգահեռ Նիկոլը խոսում է նաև թուրքական, հայ-թուրքական հարաբերությունների մասին, այսպես ինչ որ ժամկետներ, սպառնալիքներ ինչ որ առումով նախանշելով, իրականում մանևրելով, թե մի տարի է, մի հատ փորձենք, եթե մի տարվա մեջ չէ, այսպիսի մի արտահայտություն արեց, ուրեմն հայ-թուրքական հարաբերությունները չկարգավորվեն, դիվանագիտական հարաբերություններ չհաստատեն, էլում է պետք ուրեմն այդ հարաբերությունները, նման հայտարարություն անելու պատճառներն էլ պարզ են, նա փորձում է ուրեմն մանևրել միայն ու միայն նպատակ ունենալով պահել ուրեմն սեփական իշխանություն, բայց նույնիսկ այս պարագայում նա հասցնում է ուրանալ, հասցնում է հրաժարվել հայոց ցեղասպանության հարցից, ինչ է ասում, թե Հայաստանի Հանրապետությունը ուրեմն այսպես երբեք էլ չէ, ինչ որ պետական մակարդակով չի հնչեցրել, հա, հետամուտ չի եղել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման, ինչի իհարկե սուտ է, ասում է դա մեր խնդիրը չէ, դա Սփյուռքի խնդիրն է, փաստացի ինչ է ասում, թուրքերին ասում է դե գնացեք դուք ուրեմն եւ Սփյուռքը տեսեք իրար հետ ինչ եք անում, ինչ եք պայմանավորվում, մենք այս առումով ձեզանից պահանջատեր չենք։ Մենք հիշում ենք, չէ, անցած տարի սրանք մեր հիշում եմ եւ պահանջում կարգախոսից, պահանջումը հանել էին, թողում էին, թե միայն հիշում եմ, հիմա շարունակում են ուրեմն այս այսպես կոչված տրամաբանության մեջ կառուցել հարաբերությունները։ Հիմա տեսեք, երբ որ այս փուլում խոսում են նաև հայ-թուրքական հարաբերությունների մասին, բանակցների հանդիպումը կայացավ, ազգային ժողովի Փաշինյանն ասաց, իմ ուղղությամբ Ռուբեն Ռուբինյանը դնացել, որ քայլուցի զեկույցի թե ինչի շուրջը խոսել։ Լավ, այս փուլում, այս ժամանակարտածում այսպիսի հարաբերությունների մասին խոսելը ի՞նչ է իրենց ներկայացնում։ Շատ բարձ, շատ բարձ նպատակ, ուրեմն ինչպես արդեն նշեցի, նա խնդիր է դրել ամեն գնով ուրեմն պահել իր իշխանությունը, ու հետևաբար հիմա Ռուբեն Ռուբինյանը կլինի, թե չգիտեմ մեկ այլ անձ կլինի, նա ոնց է դիտարկում, նախ առաջին ինչի է հենց ընտրությունը կանգառել այդ անձնավորության վրա, եթե հիմա նայում ենք եւ նրա մասով, այդ Ռուբինյանի մասով արված հայտարարությունը եւ օրինակ ինչի Սուրեն Պապիկյանին ասենք նշանակեց նախարար, այդ մասով արված հայտարարությունը եւ նույնիսկ Հանրապետության նախագահի հաջորդ ուրեմն թեկնածուի մասով Նիկոլը այսպես ներփակվել է որոշակի իրեն բնորոշ վախերով եւ այսպես մտածում է միայն յուրայինը լինեն, ու կապ չունի նրա համար, թե ասենք երբ որ թուրքական կողմը ներկայացնում է փորձառու դիվանագետ, ով եղել է Ամերիկայում Թուրքիայի դեսպանը, ով հետևաբար պայքարել է հայկական լոբիի դեմ, հետևաբար լավ է հասկանում ինչպիսի կառուցվածք ունի հայկական Սփյուռքը, Հայաստանի Հանրապետությունը, չէ, փոխարենում են ներկայացնում, ասում են դե մեր կռուկից է, գնանք այդ թող գնա, գոնե կիմանանք ընդեղ ինչա խոսում, մեր մեջքի հետևում ինչ որ ուրիշ բանը չի խոսում, այսը սրանց մակարդակը, սրանց համար էս իշխանության համար պրոֆեսիոնալ մոտեցում, պետական շահեր չկա, կա անձնական շահեր,
Դինաց կրուգից մեկը գնա կբանակցի վրա կասի դեսը ցեղավ ընեն ցեղավ այսինքն ինքը իր բերանով Նիկոլը պարզ կանոնում հայտարարում է որ ունակ չէ ձևավորելու պրոֆեսիոնալ թիմ ինքը ունակ չէ պրոֆեսիոնալների ներգրավելու Հայաստանի ուրեմն կառավարման գործընթացում ինքը չի վստահում պրոֆեսիոնալներին իր համար կա մեկ կարևոր արժեք դա ուրեմն որպեսի Կառավարմանը կամ Հայաստանի շահերը ներկայացնողները, չգիտեմ դեսպաններ, լինեն բացառապես ԿՊ-ի անդամներ։ Այսինքն այն հայտնի խոսքը չէ, որ ժամանակին եղել է, Պոլիպետ լինի, միայն թե ՀՀՇ-ից լինի, հիմա ասում են, ուրեմն նույնը միայն թե ԿՊ-ից լինի։ Նախագահ Արմեն Սարգսյանը Լոնդոնից հրաժարական տվեց մի ցանցոտ շեշտադրումներով հրաժարական տվեց։ Նախագահի հրաժարականը, որ ասեմ սպասելի էր, այդքան էլ սպասելի չէր, բայց այն ուրեմն պատճառաբանությունը, որ հնչեցվել է նրա կողմից իր հրաժարականի տեքստում, իրականության հետ շատ քիչ կապ ունի։ Այսինքն ինչ է ասում, ասում է դե իմ լիազորությունները քիչ էր եւ այլն ես չէի կարողանում ավելին անել։ Բայց դեպքում ինչ էի ստանձնում նախագահի պաշտոնը, երբ որ գիտեի որ դա է քո լիազորությունները եւ մի բան էր ուրեմն հրաժարվում։ Այնտեղ կարգ կար, չէ՞, որ նույնիսկ ինքը որոշումներ տակ ստորագրում էր, ինքը իր կամքով նույնիսկ հրաժարվեց դրանից։ Այսինքն մարդը գնում է արաբական Միացյալ Էմիրություններ, մի բան էլ այնտեղ բանակցում է ներդրումների մասով, հարցազրույց է տալիս իր կյանքի տարբեր փուլերի մասին, ասում է, որ ինքը 7 տարով ընտրվել է ուրեմն Հայաստանի նախագահ, հետո հետ է գալիս Հայաստան, այսինքն հարցազրույց տալիս է, ոգևորությամբ խոսում է, որ ուրեմն իր գործունեությունը շարունակում է, զարգացնում է եւ այլ եւ այլն, հա, այնտեղից գնում է Անգլիա հրաժարական տալիս։ Ինչ պետք է մտածեն։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանը ուրեմն մեկ օր հետո հա ասուլիս է տալիս, այսպես կոչված ասուլիս, եւ ինչ է ասում, ասում է, ես հրաժարականից 3.5 ժամ առաջ եմ իմացել։ Դրանից էլ է անցնում եւս մեկ օր, լինում է դատախազության կողմից հայտարարություն, որ 2021 թվականի ապրիլին ուրեմն կարծեմ փաստաթղթեր կերծելու հետ կապված թե թաքցնելու հետ կապված ուրեմն Արմեն Սարգսյանի դեմ հարուցվել է քրեական գործ ոսկե այլ երկրի քաղաքացի ունենալուներ վերաբերում այսինքն երբ որ այդ ժամանակ 21 թվականի ապրիլին ինչ էր տեղ ունեմ, չէ՞, գլխավոր շտաբի հայտարարություններ փողոցում, ընդդիմությունը փողոցում էր, Բաղրամյան փողոցան էր ուրեմն փակ, երկրում դարված ուրեմն ներքաղաքական իրավիճակ էր։ Ուրեմն ինչ են արել, մի քրեական գործ են արուցել գլխավոր տուրիստի դեմ, նախագահի պաշտոնը զբաղեցնողի, դրա մասին չեն հրապարակայնացրել ու այսպես Հավանաբար ինչ որ իրար մեջ որոշակի պայմանավորվածություն են ձեռք բերել, դրա համար Արմեն Սարգսյանը հետ քաշվեց։ Ուրեմն այդ հրապարակումը, որ եղավ, դա ոչ թե հայաստանյան լրատվամիջոցի ուրեմն բացահայտումներ ըստ էության, դա միջազգային, չէ, լուրջ կազմակերպության կողմից արված հրապարակում էր։ Հիմա եթե Հայաստանի ԱԱՀ-ն չեն կարողացել նույնիսկ հայաստանյան պաշտոնյաների մասով եղած հրապարակումները ֆիքսել, հիմա ֆիքսեցին կամ բան, դա խոսում է, որ այդ ԱԱՀ-ն այլևս գոյություն չունի, դա միայն ծառայում է դիմադիրներին ուրեմն քաղաքական հետապնդումների ենթարկելու համար կամ ի՞նչ է նշանակում, այսինքն երկրի մտածում ենք, երկրի վարչապետը չգիտեր, հա, չէ, ուղղակի իրենք պահել էին այս մասը, բայց Արմեն Սարգսյանը միևնույն ժամանակ, քանի որ բավական լուրջ կապեր ունի ու ինքը ինչքան էլ որպես երկրի նախագահ ոչնչություն է, բայց որպես Արմեն Սարգսյան ինքը բավական
ազդեցիկ անձնավորություններ ու հեջ պատահական չի ինքը միշտ երբ որ ծանը ժամանակատված է եղել ինքը կարողանում է արանքից այո դուրս գալ այս անգամ եւս ուրեմն բացառություն չարեց ու պատահական չէ որ նույնիսկ այդ հայտարարությունը հնչեցվեց Անգլիայից այսինքն ոչ թե ինքը եկավ իր հայրենիք որտեղ այդ ժամանակ նույնպես գնացել է Անգլիա Անգլիայից տվել է առողջական քննիներում տվել է հրա հիմա նույն նորից պատմությունը կրկնվում է Պետք է ուրախանալ Արմեն Սարգսյանի հրաժարականը, որովհետև փորձը ցույց է տալիս, որ նա սպասում է շատ ավելի վատ ու վտանգավոր իրադարձություններ մեր երկրի համար, դա էր պատճառը, որ նա ուրեմն փախավ ստեղության Հայաստանից և երկրորդը Արմեն Սարգսյանի հրաժարականից հետո արդեն քննարկում է շատ ավելի վատ, շատ ավելի խայտառակ տեխնատում։ Այսինքն դուք պատկերացնում եք, եթե իրականությանը համապատասխանում են, իսկ ես հակված եմ հավատալու, որովհետև այս իշխանությունը միշտ այդ գործը լավոջին է գնում, եթե մեկին հանում են, հաջորդին որ վերնա, պետք է ինքը լինի անպայման շատ ավելի վատ։ Շատ ու շատ ավելի վատը, դուք պատկերացնում եք, Արայիկ Հարությունյանը լինի Հայաստանի Հանրապետության նախագահ։ Որևէ մեկը կարող է պատկերացնել, որ Արայիկ Հարությունյանի կենսագրականում, ինչպես իմ ընկեր Վարդան Ոսկանյանը ասաց, գրվելու է, որ ինքը եղել է Հայաստանի Հանրապետության ուրեմն նախագահ։ Գիտեք, բայց չեմ զարմանում։ Հա, հա ինչ ովքեր են այսօր եկել իշխանության ու ուր են տանում մեր երկիրը։ Այնպես որ որևէ լավ բան պետք չի ակնկալել նաև Արմեն Սարգսյանի հրաժարականից։ Երեք հարցի դարձա, որ Նիկոլ Փաշինյանը կորոնավիրուսով է վարակվել, մի շրջանակում էլի դեռ հարցերը, որպեսզի դուք կարողանաք պատասխանել։ Կորոնավիրուսով է վարակվել, Ջոն Հարսանիքի հետ էս վերջում մասնակցում, 4-րդ կանոնը ասում է, պաշտպանության նախարարի Շուկեն Հարսանիքի մասին է խոսքը, միջանոց խոսում է թալանից, բայց օրերս ապարանաշության ասում է, Սուրեն Բաբակյանը ցույց տվեց ինչպես 3 տարանդատան միլիոնատեր եւ այսպիսի հարսանիքներ անել, ընդհանուր այդ հարսանիքի ինչ-որը մեր բարոյական կողմին ամբողջանալ եւ նաեւ Մարիսանը ներմուծել Գիտեք, նախ ես այդքան էլ չեմ պայմանավորում այդ կորոնավիրուսի հերթական անգամ կորոնավիրուսով վարակվել է եռաբլուրայցով, մենք տեսել ենք, որ նա կարող է լուսադեմին, չգիտեմ, նույնիսկ գիշերով գնալ փակել եռաբլուրի մուտքերը, որպեսզի ինքը կարողանա գնա այնտեղ, ասենք 18 կամ 20 անգամ տարբեր դիրքերով նկարվի, հետո հրապարակի, այսինքն ես այդքան էլ չեմ պայմանավորում եռաբլուրի այցով։ Միգուցե կա արտաքին քաղաքական որոշակի գործընթացներ ու այս մարդը, քանի որ արդեն խասյաթ ունի, չէ՞, իր մոտ, հենց մի ինչ-որ մի իրադարձություն է լինում, որոշում ասենք ինչի՞ չէ, մի անգամ էլ կորոնավիրուսով վարակվի, հետո պետք լինի կասեն պարզվեց, որ չէ, էլի այս անգամ էլ կորոնավիրուսով չէր վարակվել, հա, ուղղակի ինչ-որ խնդիր կար կամ ասել ձեզ երկորից բուժվեց, մարդը, որ անընդ մեջ, անվերջ կարող է ստել, այնպես որ ես ուղղակի չեմ հավատում, բայց նեն մի հայտնի բան կա, չէ, անեկդոտ կա, որ ասում են, որ այնքանա մարդ հասուտ գալի, ասում տունը այրվեց, այրվեց, գնում են, որ օգնեն, տեսնում են, չի այրվել, հետո մի անգամ իրականում այրվում է, ոչ ոք չի գնում, կարա այս դեպքում նույնիսկ այս սցենարն է լինի։ Հա, հիմա այդ հարսանիքի մասով, գիտեք, ես չեմ ուզում անդրադառնալ հարսանիքին, տարբեր ծանոթ եմ, տեսել եմ տարբեր հրապարակումներ, մամուլում բավական մեծ սոցցանցերում քննարկումներ եղավ, թե ինչպիսի հարսանիք է, չգիտեմ եւ այլն, ձևավորվել է նոր հայկական ընտանիք, ես չեմ ուզում ուրեմն քննարկել
որևէ մեկի հարսանեկան արարողությունը, բայց մի բան ուզում եմ նշել, երբ որ ժամանակին այսօրվա իշխանությունները մեղադրում էին նախկին իշխանություններին, գնում նկարում էին, թե ինչ հարսանիք են անում, թե սեղանի վրա ինչ կար, քանի հոգի կա, թող հիշեն, որ կյանքը բումերանգ է, ու ընդհանրապես ինձ համար այդքան էլ հաճելի չէ խոսել, եթե հարսանիք է, արարողություն է, մեկը շատ հնարավորություն ունի, մեկը քիչ հնարավորություն ունի, ամեն մեկի իր ուրեմն առիթը կազմակերպում է, չի կարելի անցնել այդ սահմանը. Սրանք անցել են այդ սահմանը, ժամանակին անցել են այդ սահմանը, չի կարելի, հիմա ժամանակը եկել է, կյանքի էֆեկտն է, այդ բումերանգի էֆեկտը գործում է, հիմա իրանց են քննադատում, ես չեմ ուզում մտնել այդ հարցության մեջ։ Բարո հարցում, հիմա երբ անցնում են հալանից, նախկինների հալանից, նախկինների գերան հալանեցին, այս հրապարակում անենում, որ երեք կամ պատկանավոր աշխատած մարդը, $4 million եկամուտ է ուտարկել, հատ եթե չեմ ստանում վերելի կապված, խոսում են հալանից, պես ճախ հարսանիքներ են անում, պետական միջոցներ են վատնում, ինչի միայն ՀՀՇ-ի, ասենք է, ինչ ենք մենակ խոսում ՀՀՇ-ից ԿՊ անցածների, հենց խոսենք ես իրենց երիտասարդ ԿՊ-ականների, երբ որ ասում էին նախկինում օրինակ պետական ռեսուրսները օրինակ ճիշտ չի ծախսվում, հիմա նայեք $200,000 տվել են մեքենային առել, երբ որ խոսում ես դու, գիտեք ցանկացած իշխանություն, և նախկին իշխանությունները, և ներկայիս իշխանությունները, և հաջորդ իշխանությունները ունեցել և ունենալու է սխալներ, եթե մեր քաղաքական ուժն է գա իշխանության, էլի ունենալու է սխալներ, որևէ մեկը կատարյալ չենք, սխալական ենք, մեղավոր ենք, հիմա այստեղ խնդիրը ինչու՞մ է, երբ որ դու ուրեմն այսպես մեղադրում ես այլոց որոշակի քայլերի մեջ, դու դա կամ չպետք է անես, կամ պետք է քիչ անես եւ այլն։ Հիմա երբ որ իրենք այնքան են ուղղակի այդ ամեն ինչ նախկին, ես բերեցի չէ քիչ առաջ օրինակ։ Ինչ են ասում։ Նախկիների ժամանակ Արցախը հայկական էր, զոհերը չունեինք։ Անվտանգ սահմաններ ունեինք, բանակ ունեինք։ Հիմա գալիս են, ասում են մեր ժամանակ տնտեսությունը զարգանում, ավելի շատ զենք ենք առել, ավելի ուժեղ բանակ ունենք, բայց մեր ժամանակ ասում է բանը, ուրեմն մենք կորցրեցինք Արցախը, բայց մեղավոր են նախկիները, հիմա որևէ մեկ ով մի փոքր կարող է տրամաբանել, կարա ասի, որ եկեք մեղադրենք նախկիներին, այսինքն ինչ էր ստացում, ասում է նախկիների ժամանակ բանը, ուրեմն հույս չկար, որ Արցախը լինելու էր հայկական, արա այդ փաստը թղթերը կան, դու ոնց ես կարողանում ամեն ինչ ասել նախկիների ժամանակ, հիմա ձեզ նայեք, $200,000 ասում, բա քսազի ազգային ժողովի նախագահ, ուրեմն չգիտեմ, էժանանոց ինչ-որ ավտոյում է, այսինքն $200,000 տան, մի հատ BMW առնեն, մի 100-200,000 տան, որ իրան զրահապատ սարքեն, այդ ինչի սազում է, որ ուրեմն սահմանի վրա նորմալ պայմաններ չկա, որ քո զինվորը քո անվտանգությունը ապահովի, այդ դա սազում է, բայց որ ազգային ժողովի նախագահ, դե ոնց կլինի $200,000-անոց, $300,000-անոց զրահապատ մեքենայով մանչկը, բայց այդ մեզ սազում է, քեզ սազում է, որ 100,000 ստանա քո ուսուցիչը, բայց դու ուրեմն բանը ոնց կլինի, ասենք բա մի 2 միլիոն աշխատավարձ ու պարգևա վճար իրար հետևից չստանաս, այդ ձեզ չի սազում, մյուսներին սազում է, բա գալիս էիք, ասում էիք, գալիս ենք, փոխենք ժողովուրդ, անվտանգություն, բա ասում էիք, ինչ եղավ, էլավ, ուրեմն պատերազմն ավարտվեց, խաղաղության դարաշրջան, այս է քո խաղաղության դարաշրջանը, քո խաղաղության դարաշրջանում զոհերա լինում, տարածքային կորուստներա լինում, արժանապատվությունից, սրանք սիրում են չէ խոսել արժանապատվությունից, դու խոսում եք արժանապատվությունից, գնում եք նույն ռուսների դեմը կզում եք, թուրքերի դեմը չոքում աղաչում եք, որ ձեր հետ հարաբերություն կառուցեն, ի՞նչ արժանապատվություն, քո արժանապատվությունը, քո դուխը,
Արցախը Հայաստանը եւ վերջ ասել է։ Որն է որ հիմա նստել ապա ամեն ինչ անում ես որ մարդկանց ասես որ վերջ, ուրեմն Արցախը երբեք հույս չեղավ որ պետք է լիներ Հայաստանի կազմում։ Ուրեմն մտածում եք ինչա կատարում։ Բացում են այն ժամանակ, գազը 180 դոլար սահմանին, ուրեմն առնում են, վերում են այդտեղ 360 դոլարով, ուրեմն ծախում են բնակության վրա, հոսանքը չգիտեմ 25 դրամ էր, 30 դրամ էր, հələ պիտի մի 5 դրամ էժանն է։ Հիմա եկան հոսանքն է թանկացեցին, ջուրն էլ թանկացեցին, ուրեմն գազն էլ թանկացնեն, ապան էլ հետը թանկացեցին։ Այո, լավ, բա այն ինչ պետք է լինի, որ այդ ժողովուրդը հասկանա։ Ժողովուրդ պետք է նայի փաստերով։ Ինչ էր այն ժամանակ, որտեղ այո, կային արատներ, բացեր, ի՞նչ է հիմա։ Ինչ էր խոստանում Նիկոլ Փաշինյանը, ի՞նչ ստացավ հպարտ քաղաքացին։ Հազարավոր զոհեր, կործված, հայրենիքի կործված մաս, թանկացումներ, ի՞նչ լավացավ, արտագաղթի ահագնացող տեմպեր, ի՞նչ լավացավ այս մարդկանց կյանքում։ Հետո նա ասում է բանդիմություն ամբա։ Ինչով յուրաքանչյուրը չհասկանա, որ ինչ վիճակում է հայտնվել ու ինչ վիճակում է հայտնվելու, մեր երկրում փոփոխություններ չեն լինի։ Նորից Նիկոլ Փաշինյանը կանցնի ժամանակահատված, նորից ասուլիս կտա, ու այս անգամ արդեն կսկսի խոսել, որ այո, պետք է Հայաստանը, Արցախը կարգավիճակ ունենա, մնա Ադրբեջանի կազմում, այս հարցը փակենք վերջնական, որ լավ ապրենք։ Այստեղ հուսադրող է նա, որ դա չի լինելու երբեք։ Դա երբեք չի լինելու։ Նույնիսկ եթե Նիկոլ ուզենա այդ հարցը այդպես փակել, դրա համար չկա արտաքին գործոններ։ Նա չունենա ոչ ներքին, ոչ արտաքին, ուրեմն նպաստող գործոններ։ Բայց որ նա ունի այդ նպատակը, ես կարծում եմ, դա արդեն վաղուց ապացուցված փաստ է։ Շնորհակալ եմ։ Լեսեմ շնորհակալ։ Շնորհակալություն, որ չնշեցիք մեր զրույցի առաջարկը։ Լեսեմ շնորհակալ։